Լոռու մարզի օձուն բնակավայրը հայտնի է որպես առաջին դարի քրիստոնեական սրբավայր, իսկ եկեղեցի այստեղ կառուցվել է 6-րդ դարի վերջին։ Եկեղեցու նկատմամբ 19-րդ դարում հոգ են տարել առանձին անհատներ։ Հայտնի է, որ խորհրդային տարիներին եկեղեցին իբրև վթարային շինություն սկսել են նորոգել։ Քանդել են հյուսիսային կամարաշարի 3 սյուները, ամրացման համար բացել են հիմքերը, որի պատճառով տեղաշարժվել են նաև եկեղեցու բակում տեղադրված գերեզմանաքարերը։ Սակայն ամեն ինչ խորհրդային շրջանի ավարտի հետ մեկտեղ դադարել է։ Մենք անդրադարձել ենք, որ արդեն մեկ ամիս է սկսվել են Օձունի վանական համալիրի վերականգնման աշխատանքները։ Օրերս շինարարները Սուրբ Աստվածածին եկեղեցու ծածկասալերի հեռացման ժամանակ շաղախի քայքայված չերտերից հայտնաբերել էին ապակե զմրսած շիշ, 1888 թվականին եկեղեցու հերթական վերականգնման մասին տեղեկություններով։ Ենթադրաբար դա թողել են Աբովյան եղբայրները, ովքեր 19-րդ դարում եկեղեցու տանիքն են վերանորոգել։ Գտել ենք 19-րդ դարի վերականգնող ճարտարապետի արձանագրությունը ապակե շշի մեջ, հիմա դա 2 թերթից բաղկացած արձանագրությունը, որտեղ նշած է ով ա վերականգնելու միջոցներով և ինչպես ա վերականգնել։ Այդ գտածոն հանձնել ենք Մատենադարանին, որպեսի վերականգնեն, և հետո երևի հանրությանը հնարավորություն կտրվի տեսնելու։ Հայտնաբերվել էին նաև քարե և կերամիկական վաղ միջնադարյան սալիկներ, խաչքարերի քանդակազարդ բեկորներ, կուշկուլաներ և այլ իրեր, որոնք որպես թանգարանային նմուշ կպահվեն եկեղեցում։ Տեր Վրթանեսն ասում է, որ նորոգման ժամանակ ժողովրդի մեջ սովորություն է եղել ինչ-որ բան տնից նվիրել եկեղեցուն։ Մշակույթի նախարարության ճարտարապետական արժեքների պահպանության գիտական խորհուրդը նախագահ Արև Սամուելյանի գլխավորությամբ սեպտեմբերի 8-ին արտագնան նիստ անցկացրեց Օձունում։ Այս պահին ժամանակավորապես դադարեցվել են վերականգնման աշխատանքները, որպեսզի մասնագետները գտածո շերտերը չափագրեն և վավերացնեն։ Նիստի ընթացքում վերջնականապես որոշվեց տանիքն ամրացնել ծածկասալերով։ Օձունի եկեղեցու ամբողջական վերականգնումը 3 տարի կտևի։ Ուտաստիճանի ցածր ջերմաստիճանի պայմաններում շինաշխատանքները կդադարեցվեն և կվերսկսվեն միայն գարնանը։ Հիշեցնենք, որ Օձունի համալիրը վերականգնվում է մասնավոր միջոցներով, համաձայն հուշագրի, որ ստորագրվել է հայ եկեղեցու, մշակույթի նախարարության և Հովանես իմաստասեր կաթողիկոս Օձնեցի հիմնադրամի միջև։ Շինարարության ընթացքում եկեղեցական արարողությունները չեն դադարել։